Անքերոփյան ուստի երբեք հրաժարական տալու ուզում եք մի հատ էլ միացնեմ ձայնագրությունը Չէ չեք ուզում հիշում եք ձեր խոսքերը Առավել եւս եթե հիշում եք ձեր խոսքերը ապա երբեք հրաժարական տալու պարոն Քերոփյան ինչու հրաժարական չեք տալիս պարոն Քերոփյան թե ձեր խոստումը մնացել է օրինակ տնտեսության ակտիվության ցուցանիշի մեջ այսինքն ըստ ձեր տրամաբանության խցանման մեջ Շնորհակալություն հարցի համար ճիշտ կապ ունի ես քննարկող նախագծի հետ բայց ձեր ձայնագրությունը որ դուք միացնում եք դա կիսատ է հա եւ եթե բարի դինեք ամբողջությամբ միացնել ձայնագրությունը բոլորի համար պարզ կլինի որ այդ արտահայտությունը որ ես արել եմ դա կատակով այդ արտահայտությունը որովհետեւ որովհետեւ հա իհարկե կարող եք ծիծաղել այսինքն դա ձեր իրավունքն է հա որովհետեւ այն կոնտեքստը որում դա ասվել է դա եղել է կատակով այս որովհետեւ դրան շարունակել է արտահայտություն գոհ եք այսինքն բայց ես ուրիշ հարց եմ ուզում տալ այսինքն դուք արդյոք նման պատվախնդրությամբ գնում եք, թակում եք, ասենք արժույթի միջազգային հիմնադրամի, համաշխարհային բանկի, ասիական զարգացման բանկի, մյուս բոլոր միջազգային կազմակերպությունների դրները, ովքեր ևս ասենք կանխատեսումներ են արել եւ վերել են իրենց կանխատեսումները շատ ավելի շատ, քան ես, քան մենք։ Արդյոք ասենք ձեր գործողություններում դուք տրամաբանական եք, այսինքն հետևողական եք բոլոր առումներով, թե ուղղակի զվարճանում եք եւ ձեր արած հայտարարությունները ոչ մի կապ չունեն հայ ժողովրդի իսկական խնդիրների հետ։ Արձագանք Պարոն Քերոփյան, հասկանում եք, որ այսպիսի պատասխաններից հետո հիմա փաստորեն մենք ձեր բոլոր խոսքերը ստիպված պետք է լինենք ընդունենք ատակով։ Եվ այդ խոսքերը մեզ մոտ, հանրության մոտ առնվազն ընդհանմենը կարող են հույս արթնացնել, ինչի համար, որ դուք նախորդ անգամ ասել եք, որ այդպիսի խոստում եք տվել։ Դուք ասում եք խուսանավելով, որ կատակով եք ասել, որ հրաժարական կտակ, իսկ ես ամենայն լրջությամբ ասել եմ, որ այդ խոստումը տալով դուք պարզապես ստել եք։ Ես էլ եմ կրկնում, արդյոք դուք նման հետևականությամբ գնում եք, թակում եք մյուս բոլոր կանխատեսում առած ինստիտուտների դռները, որպեսզի պարզեք, թե որտեղ էր իրենց տված խոստումների չկատարումը։ Շնորհակալություն։